Ողջույն հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Գեղինյանն եմ։ Այս տեսանյութում ցանկանում եմ փաստարկված կերպով բարձրաձայնել որոշ պաշտոնատար անձանց կողմից յուրացումներ եւ չարաշահումներ կատարելու մասին։ Մասնավորապես ես նախկինում գրավոր հարցում էի ուղարկել Վանաձոր քրեակատարողական հիմնարկի վարչակազմին, պահանջելով ինձ տեղեկատվություն տրամադրել դատապարտիաներին տրամադրվող սննդի օրվա միջին չափաքանակների եւ պետության կողմից հատկացված գումարների վերաբերյալ, մինչդեռ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի վարչակազմը ակնհայտ ապօրինի կերպով մերժել էր իմ ակնկալած տեղեկատվությունը, այնուհետև ես հիմք ընդունելով տեղեկատվության ազատության մասին գործող օրենքի պահանջները դատի տվեցի Վանաձոր քրեակատարողական հիմնարկի վարչակազմին եւ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի պարկեշտ եւ պատվախնդիր դատավոր Վարդան Սողյանը արդարացիորեն որոշում կայացրեց իմ բողոքը բավարարելու մասին եւ դատավոր Վարդան Սողյանը Վանաձոր քրեակատարողական հիմնարկի վարչակազմին պարտավորեցրեց ինձ տրամադրել իմ կողմից ակնկալված տեղեկատվությունը։ Դրանից հետո դատավոր Վարդան Սողյանի որոշման հիման վրա բնականաբար Վանաձոր քրեակատարողական հիմնարկի վարչակազմը ինձ տրամադրեց իմ կողմից ակնկալված տեղեկատվությունը եւ ես ուսումնասիրելով դատապարտիաների սննդի հետ կապված կնքված պայմանագիրը պարզեցի, տեղեկացա, որ պետությունը, այսինքն Հայաստանի Հանրապետությունը պետբյուջեից 1 տարվա կտրվածքով Հայաստանի Հանրապետության բոլոր քրեակատարողական հիմնարկների դատապարտիաների եւ կալանավորների սննդի համար 1 տարվա կտրվածքով պետբյուջեից դուրս է գրվում, այսինքն պետբյուջեից հատկացվում է 1 միլիարդ 303 միլիոն դրամ, այսինքն 1 միլիարդը դա 1000 միլիոնն է, պատկերացրեք 1000 միլիոն եւ դրան պլյուս 303 միլիոն դրամ գումար է 1 տարվա կտրվածքով պետբյուջեից դուրս գրվում դատապարտիաների եւ կալանավորների սննդի համար, մինչդեռ այդ գումարների այդ 1 միլիարդ 303 միլիոն դրամի մեծ մասը ամենևին էլ դատապարտիաների սննդի վրա չի ծախսվում եւ որոշ պաշտոնատար անձանց կողմից յուրացվում են այդ դատապարտիաների սննդի գումարները։ Ուրեմն լավ կլիներ, որ այդ աստղաբաշխական գումարով զենք գնեին եւ հայոց բանակը հզորացնեին, այլ ոչ թե որոշ պաշտոնյաներ յուրացնեին այդ աստղաբաշխական գումարները եւ մնային անպատիժ։ Հետաքրքիր է քրեակատարողական ծառայության պետը եւ արդարադատության նախարարը ամենօրյա պարբերականությամբ կճաշակեին արդյոք դատապարտիաներին տրամադրվող այդ անորակ սնունդը։ Ռետորական հարց եմ բարձրացնում ես։ Նշեմ նաև, որ դատապարտիաների մեծ մասը այդ անորակ սնունդը չեն ուտում եւ սնունդը մշտապես ավելանում է, դատապարտիաներին դիտավորյալ անորակ սնունդ են տալիս, որպեսզի դատապարտիաները սնունդը չուտեն, սնունդն ավելանա եւ սննդի ավելցուկով որոշ մարդիկ, իմ կարծիքով շատ հնարավոր է, որ սննդի ավելցուկով որոշ մարդիկ կարողանան խոզեր պահել եւ դրանով իսկ ստանալ ապօրինի եկամուտ։ Հատկանշական է նաև այն հանգամանքը, որ կառավարության 23.02.2023 թվականի 245N որոշմամբ սահմանված են դատապարտիաներին տրամադրվող սննդի օրական միջին չափաբաժինները։ Մինչդեռ դատապարտիաներին հատկացվող սննդի ճաշացուցակով սահմանված սննդի չափաբաժինները չեն բխում կառավարության 245N որոշմամբ սահմանված սննդի միջին չափաբաժիններից եւ դատապարտիաներին տրամադրվում է կառավարության 245N որոշմամբ սահմանված քաշից ավելի պակաս քաշով սնունդ եւ այդ ամենի նկատմամբ դատախազության կողմից պատշաճ վերահսկողություն չի իրականացվում։ Այս մասին ես բողոք եմ ներկայացրել Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարան եւ դատարանի դատավոր Արմեն Պողոսյանը բավարարել է իմ բողոքը։ Այսինքն դատարանի որոշման արդյունքում նույնպես փաստվել է, որ դատապարտիաներին իսկապես տրամադրվում է կառավարության 245N որոշմամբ սահմանված քաշից ավելի պակաս քաշով սնունդ, որը չի համապատասխանում կառավարության 245N որոշմամբ սահմանված սննդի միջին չափաբաժիններին։ Հավելեմ նաև, որ ես այս մասին հանցագործության մասին գրավոր հաղորդում եմ տվել Վանաձոր քաղաքի ոստիկանության բազումի բաժնում եւ իմ հաղորդումն ուղարկվել էր Լոռու մարզի դատախազ Արմեն Շահբազյանի քննարկմանը։ Մինչդեռ Լոռու մարզի դատախազ Արմեն Շահբազյանը կատարելով վերևների հրահանգը դատապարտիաների սննդի գումարները յուրացնելու վերաբերյալ իմ հաղորդումը միտումնավոր թողել է անհետևանք եւ իմ հաղորդումը Լոռու մարզի դատախազի կողմից չի ուղարկվել քննչական կոմիտե քրեական վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու համար։ Այսինքն ըստ էության ստացվում է այնպես, որ արկան եղել բավարար չափով փաստական տվյալներ պետական պաշտոնատար անձանց կողմից դատապարտիաներին հատկացվող սննդի գումարները յուրացնելու վերաբերյալ եւ ես Գեղինյանս կատարելով իմ քաղաքացիական պարտքը այդ մասին
բարձրաձայնել եմ, խիզախություն եմ դրսևորել այդ ամենի մասին բարձրաձայնելու եւ տվել եմ հանցագործության մասին գրավոր հաղորդում, որը քրեադատավարական ընթացակարգերով սահմանված կարգով Լոռու մարզի դատախազի կողմից չի քննարկվել, մասնավորապես Լոռու մարզի դատախազ Արմեն Շահբազյանը պարտավոր լինելով օրենքով սահմանված կարգով իմ հաղորդումը քննության առնել, Մինչդեռ Լոռու մարզի դատախազ Արմեն Շահբազյանը պարտավոր լինելով իմ հաղորդումը օրենքով սահմանված կարգով քննության առնել, Լոռու մարզի դատախազի կողմից իմ հաղորդումը ըստ էության քննության չի առնվել, թողնվել է անհետևանք, Լոռու մարզի դատախազի կողմից իմ հաղորդումը նույնիսկ չի ուղարկվել քննչական կոմիտե քրեական վարույթ նախաձեռնելու կամ քրեական վարույթ չնախաձեռնելու համար, ըստ էության քրեական վարույթ նախաձեռնելու հարցը քննության առնելու համար քննչական կոմիտե իմ հաղորդումը չի ուղարկվել եւ ըստ էության Լոռու մարզի դատախազը կոծկել է պետական պաշտոնատար անձանց կողմից դատապարտյալներին հատկացվող սննդի գումարները յուրացնելու եւ ենթադրյալ չարաշահումներ կատարելու վերաբերյալ իմ հաղորդման մեջ մատնանշված այդ հանցագործության դեպքերը։ Տեսանյութի վերջում ես ձեզ կցուցադրեմ Լոռու մարզի դատախազի կողմից ինձ հասցեագրված այդ գրությունը, որպեսզի այնպես չստացվի, որ ես մերկապարանոց փաստարկներ եմ վկայակոչում, ոչ, ես ամենևին էլ մերկապարանոց փաստարկներ չեմ վկայակոչում, ես խոսում եմ փաստարկված եւ ակնկալում եմ, որ պատկան մարմիններն ականջալուր կլինեն իմ այս տեսանյութում իմ կողմից վկայակոչված փաստարկներին եւ ակնկալում եմ, որ հակակոռուպցիոն կոմիտեի կողմից այս առնչությամբ կնախաձեռնվի քրեական վարույթ։ Այժմ ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Լոռու մարզի դատախազի կողմից ինձ հասցեագրված խնդրու առարկա հիշյալ գրությունը, որտեղ հստակ նշված է, որ դատապարտյալների սննդի գումարներ յուրացնելու վերաբերյալ ոստիկանությունում տրված իմ հաղորդումը Լոռու մարզի դատախազի կողմից թողնվել է անհետևանք եւ քննչական կոմիտե չի ուղարկվել։ Այստեղից բխող բոլոր ողջամիտ հետևությունները թողնում եմ ձեզ։ Այդ թե ովքեր են յուրացնում պետության փողերը, այսպես ասած, եւ պարզ է արդեն թե ովքեր են թաքցնում պետության փողերը յուրացնող այդ պաշտոնյաների հանցագործությունները։ Սա էլ այդ խնդրու առարկա գրությունն է Լոռու մարզի դատախազի կողմից ինձ հասցեագրված, ահա տեսեք։ Իմ կողմից հիշատակված բոլոր հանգամանքները ամբողջությամբ համապատասխանում են իրականությանը եւ ես որևէ պաշտոնատար անձի չեմ զրպարտում, որևէ մտավախություն չունեմ եւ չեմ ընկրկելու, չեմ նահանջելու այս հարցում հավաստիացնում եմ, որ լինելու եմ ես հետեւողական եւ հետամուտ եմ լինելու ճշմարտության բացահայտմանը։